Աշնանային տակ երեկո էր, Իսահակ Նյուտոնը համասանում օրեր անցկացնելուց հետո վերադարձել էր և որոշել էր մի քանի օր ճամբարում ապրել։ Հնձորենու տակ նստած մտածում ու լուսնով էր հիանում, երբ հանկարծ մտքի թելը կտրվում է։ Նրա գլխին խնձորենից հանկարծ մի խնձոր է ընկնում և նա բացահայտում է մի շատ կարևոր երևույթ։